Վարելիսեմ ասում բոլոր նրանց, ովքեր հենց այս պահին միացել են մեզ Կոտայք մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում, Բարելույս Առավոտյան ծրագիրն է։ Սիրով ողջունում եմ ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, եւ առաջարկում առաջիկա 1 ժամ անցկացնել մեզ հետ, իսկ մենք կփորձենք մեր ստեղծագործական թիմով ձեր առավոտը էլ ավելի հետաքրքիր դարձնել։ Այսօր հոկտեմբերի 31-ն է, օրը 2:07, դե ինչ շաբաթվա դրական մեկնարկը կարծես թե տրված է, սիրելի հեռուստադիտողներ, այս պահին առաջարկում եմ դիտել երաժշտական տեսահոլովակ, բարձրացնել մեր տրամադրությունը լծվել դրական լիցքերով, վերադառնալ տաղավար և իհարկե շարունակել մեր այսօրվա եթերը։ Գնացինք։ Ավերադարձանք տաղավար և սիրով շարունակում ենք, սիրելի հեռուստադիտողներ, քիչ առաջ իմացանք, որ 77 տարեկան հասակում կյանքից հեռացել է Վահե Շահվերդյանը, հայտնի արվեստագետ, ռեժիսոր, ծնվել է 1945 թվականի օգոստոսի 19-ին, ՀԽՍՀ արվեստի վաստակավոր գործիչ է, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, 1971 թվականին ավարտել է Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտը, 1973-ից 86 թվականներին եղել է Վանաձորի դրամատիկական թատրոնի գեղարվեստական ղեկավարը, 1992 թվականից դասախոսում է Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտում, 1994-ից 98 թվականներին եղել է ռեկտոր, 2003 թվականից պրոֆեսոր, 1996-ից 2008 թվականներին Երևանի Սունդուկյանի անվան թատրոնի գեղարվեստական ղեկավարն է եղել, 1995-ից 99 թվականներին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր։ Վահե Շահվերդյանը 85 բեմադրությունների հեղինակ է, որոնցից շատերը հաջողությամբ ներկայացվել են աշխարհի տարբեր երկրներում՝ Ռուսաստան, Լիտվա, Լատվիա, Ուկրաինա, Մոլդովա, Պորտուգալիա, Ֆրանսիա, Շվեյցարիա, Իտալիա, Կոլումբիա, Լեհաստան, Չեխիա և մի շարք այլ երկրներ։ Շահվերդյանի լավագույն ներկայացումը համարվում է Անտոն Չեխովի «Երեք քույր» ներկայացումը, և ինքնատիպ աշխատանք է համարվում նաև Լորկայի «Բերնարդա Ալբայի աղջիկները» դրաման, որտեղ Ասամբլեայի դերակատարման շնորհիվ ներկայացումը հաջողություն գրանցեց, իսկ ինքնատիպ դերակատարումով առանձնացավ Վահագն մրցանակի արժանացավ նաև Պոնսիայի դերակատար, Հայաստանի վաստակավոր արտիստուի բազմաթիվ մրցանակների դափնեկիր Գրետա Մեջլումյանը։ Շահվերդյանական բեմադրությունների հատկապես առաջին և երկրորդ շրջանում նկատելի էին աճեմյանական ռեժիսորական ձեռագրի ազդեցությունը։ Դե ինչ ցավակցություններ ենք հայտնում Վահե Շահվերդյանի ընտանիքին, իսկապես ևս մեկ մեծանուն արվեստագետ կորցրեցինք, շատ կերևայիր, բացը թատեր արվեստում։ Այսօր նշում են Հելոինը մի շարք երկրներում, սիրելի հեռուստադիտողներ, Հելոին կոչվում է բոլոր սրբերի երեկո, ժամանակակից համաշխարային տոն, Մեծ Բրիտանիա և Հյուսիսային Իռլանդիայի տարածաշրջանում սկիզբ առած, որի հիմքում Իռլանդիայի և Շոտլանդիայի կելտերի հին ավանդույթներն են, տոնում են հոկտեմբերի 31-ին, հենց այսօրը բոլոր սրբերի օրվա նախորեին։ Հելոինը ավանդաբար տոնում են եվրոպական և ամերիկյան երկրներում, սակայն պաշտոնապես հանգստյան օր չի համարվում։ 20-րդ դարի վերջում գլոբալիզացիայի հետևանքով Հելոինը սկսել են տոնել նաև ոչ անգլախոս եվրոպական և ԱՊՀ այլ երկրներում։ Հելոինը ոչ պաշտոնապես տոնում են մի շարք այլ երկրներում, որոնք ունեն սերտ մշակութային կապեր Ամերիկայի Միացյալ Նահանգների կամ Մեծ Բրիտանիայի հետ, օրինակ Ճապոնիայում, Հարավային Կորեայում, Սինգապուրում, Ավստրալիայում և Նոր Զելանդիայում, մի շարք կղզային երկրներում, վերջապես Ռուսաստանում և ԱՊՀ այլ երկրներում։ Այս պահին դուք ձեր էկրաններին տեսնում եք Հելոինին բնորոշ կադրեր, ահա։ Պատմաբան Նիկոլաս Ռոջերսը, ուսումնասիրելով Հելոինի ակունքները, նկատել էր, որ չնայած դրա առաջացումը հին ռոմեական պարենտալիաներ տոնի հետ կապելու ջանքերին, Հելոինի նախատիպը ամենից հավանական է, որ միայն առաջացել է կելտական հեթանոսական սամմային տոնից, որի բնութագիրը իռլանդական հին գրականության մեջ հայտնվել է 20-րդ դարից սկսած։ Այս տոնի անվանումը առաջացել է հին իռլանդերեն «Սահմեին» բառից, որը նշանակում է ամռան ավարտ, և հետևաբար դարձել է նոյեմբեր ամսվա իռլանդական անվանումը։ Համաձայն Օքսֆորդի ժողովրդական բանահյուսության բառարանի, «Սահմայնը» եղել է տոն միաժամանակ բոլոր բրիտանական կղզիների համար և ասոցացվել մահվան երբգերբնականության հետ։ Ավանդաբար համարվում է, որ «Սահմայնին» բռնումը որպես հեթանոսական տոն կապված է մեռյալների հետ։
Այս ըմբռնումը հայտնվել է շնորհիվ 10-11-րդ դարի քրիստոնյա վանականների, ովքեր գրել են դրա մասին բոլոր սրբերի օրվա հաստատումից մոտավորապես 200-ամյակ անց, Իռլանդիայի քրիստոնեությանը ընդունումից 400 տարի անց։ Միաժամանակ 8-րդ դարում բոլոր սրբերի օրը սկսվում է աստիճանաբար փոխարինել Սամյանին և շնորհիվ գալիական ավանդույթների և կաթոլիկ ծեսերի փոխները թափանցման սկսվում է կազմավորվել ապագա Հելոուին առաջին սաղմերը։ Այդ պահից սկսած հաջորդաբար սկսվում է 2 տոների զարգացումը, ինչպես Սամյան, այնպես էլ Հելոուինը ավանդաբար նշվում էր հոկտեմբերի 31-ից նոյեմբերի 1-ը։ Մինչ այժմ Շոտլանդիայի հյուսիսում և Իռլանդիայում ընդունված են մեռյալների հանգստի ծեսերը, իսկ հոկտեմբերի 31-ի գիշերը նախնիների մասին լեգենդներ են։ Քաղցրավենի խնդրելու սովորույթը առաջացել է մոտ 16-րդ դարում։ Երեխաները և մեծահասակները հագնում էին կտորից դիմակներ և մի դռնից մյուսը քայլելով պահանջում հյուրասիրություն։ Դերերով հանդերձներ հագնելու և իրենց հետ ջեքի ջահը տանելու սովորույթը առաջացել է 19-ից 20-րդ դարերում, ընդ որում գումարի կամ ուտելիքի դիմաց նախորոք պետք է առաջարկել տարբեր զվարճալիքներ։ Մի պահ ես հիշեցի մեր ջանգյուլում խաղը, որ խաղում էինք, մենք էլ նույն բաներն էինք անում, իհարկե առանց դիմակների, գնում էինք տնետուն և ինչ-որ բաներ էինք խնդրում և երգում էինք հարևանների համար և փողոցից փողոց գումար էինք հավաքում, քաղցրավենիք էինք հավաքում, իրականում նմանություն կա Հելոուին տոնին։ Հետագայում շոտլանդացիների և իռլանդացիների դեպի ԱՄՆ մասսայական գաղթի պատճառով Հելոուինը ժողովրդականացվում է նաև այնտեղ։ Խորհրդանիշներից խոսենք։ Խորհրդանիշների մեծամասնությունն ունի երկար պատմություն, օրինակ լուսատու դդումների պատրաստման ավանդույթը առաջացել է լապտերներ պատրաստելու կելտական ավանդույթից, որի միջոցով ըստ ավանդության հոգիները գտնում էին մաքրագործման ուղին։ Շոտլանդիայում Հելոուինի խորհրդանիշը շաղգամն էր, բայց Հյուսիսային Ամերիկայում դրան արագ փոխարինման է գալիս դդումը, որպես ավելի էժան և հասանելի բանջարեղեն։ Առաջին անգամ Ամերիկայում լուսատու դդումների պատրաստումը արձանագրվել է 1837 թվականին։ Այդ արարողությունը, որ ընթանում էր բերքահավաքի ժամանակ, մինչև 19-րդ դարի երկրորդ հարյուրամյակը, Հելոուինի հետ որևէ սերտ կապ չի ունեցել։ Հանրաճանաչ էին դասական սարսափ ֆիլմերի կերպարների զգեստները, օրինակ Մումիայի ու Հրեշ Ֆրանկենշտեյնի։ Տների տոնական զարդարանքների մեջ մեծ դեր էին խաղում աշտյան խորհրդանիշները, օրինակ գյուղական խրտվիլակները Հելոուինի հիմնական թեմաներն էին։ Հելոուինի հիմնական թեմաներն էին նաև մահը, չարը, օկուլտիզմը և հրեշները, ավանդական գույները սևը և նարնջագույնը։ Ջեքի լապտերը։ Տոնի գլխավոր խորհրդանիշը այսպես կոչված Ջեքի լապտերն է, այն դդումը, որի վրա փորագրված է չար, բայց միևնույն ժամանակ ծիծաղելի դեմք, իսկ դդմի ներսում տեղադրված է վառվող մոմ, առաջին անգամ Ջեքի ճրակը հայտնվել է Մեծ Բրիտանիայում։ Այդ սովորույթի աղբյուրները կարելի է գտնել ծեսերի ժամանակ բանջարեղենների վրա դեմքերի փորագրելու հին իռլանդական և անգլիական ավանդույթներում։ Ջեքի ճրակը իր ժամանակակից տեսքը ստացել է 1837 թվականին, հենց այդ ժամանակ էլ այն ստացել է իր անվանումը։ 1866 թվականին այն արդեն ասոցացվում էր Հելոուինի հետ։ Ամերիկայում վրան փորագրված դդումը մինչև Հելոուինի տարածվելը համարվում էր բերքահավաքի խորհրդանիշ։ 1990 թվականին տոնի ժամանակ նրա օգտագործումն արդեն դարձել էր սովորական։ Ինչպես այլ տոներ, Հելոուինը նույնպես ունի իր հայտնի երգերն ու թեմատիկ երաժշտությունը։ Փոփի երգիչ Բոբի Պիկետի «Monster Mosh» հայտնի երգը մի շարք երաժշտական քննադատների կարծիքով դարձել է Հելոուինի ինքնատիպ հիմնը։ Դիմակահանդեսային հանդերձանքով զգեստավորումը տոնի համեմատաբար վերջերս առաջացած մասնիկն է։ Առաջին անգամ որպես լիարժեք սովորույթ այն հաստատվել է 20-րդ դարի սկզբին և պատկանում է հանդերձավորված խնջույքների ամերիկյան սովորույթներին։ Առաջին անգամ դիմակահանդեսային զգեստների կրումը Հելոուինին գրանցվել է 1895 թվականին Շոտլանդիայում, երբ երեխաները դիմակներով շրջում էին տներով և ստանում կոնֆետներ, թխվածքներ, մրգեր և գումար։ Նմանատիպ սովորույթների մասին չկա ոչ մի հիշատակում ԱՄՆ-ում, Իռլանդիայում և Անգլիայում մինչև 1900 թվականը։ Շոտլանդիայում այն երեխաներին, որոնք դիմակահանդեսային զգեստները հագած և հրեշների կամ այլ կերպարների նման ակնելով շրջում էին մի տնից մյուսը և խնդրում քաղցրավենիք, անվանում էին «Gusiers», իսկ սովորույթը «Gusink», դիմակ։ Հելոուինի համար նախատեսված հանդերձանք, ինչպես կարգն է, սկսվում են վաճառել դեռևս օգոստոսին։ Հելոուինի հանդերձանքները զգալիորեն էվոլյուցիայի են ենթարկվել նախորդ դարի ընթացքում։
նախապես կոստյումները տգեղ և խիստ նիհար մարդկային դեմքերի կերպարանքով էին։ Դա ավելի շատ երևում էր ոչ տոնական և սարսափեցնող, սակայն արդեն 2000 թվականի սկզբին բոլոր կոստյումները կրում էին ավելի վառ կերպարներ և տոնը վերածվեց շոուի։ ԱՄՆ-ի մանրածախ առևտրի ինստիտուտի հետազոտությունը ցույց է տվել, որ 2005 թվականին ամերիկացիների 53.3%-ը ծրագրել են գնել դիմակահանդեսային կոստյում Հելոուինի համար և մտադիր էին ծախսել միջինը $38. Կոստյումներից ստացված ընդհանուր եկամուտը կազմել է 3.3 միլիարդ 2005 թվականին, 4.96 միլիարդ 2006 թվականին, 2009 թվականին տնտեսական ճգնաժամի ժամանակ միջին քանակը հելոինական հարմարանքների վրա ծախսված գումարի կրճատվել է 15%-ով 2008 թվականի համեմատ և կազմել $56 մեկ զգեստի համար։ Հելոուինի հանդերձանքների հիմնական թեման տարբեր չարհոգիներն են և գերպնական կերպարները, սակայն տարածված են նաև լրիվ կամայական թեմատիկ հանդերձանքները, չնայած որ հիմնական մոտիվը շարունակում է մնալ ամենատարածվածը։ Եվ տոնական սեղանի մասին, ինչպես յուրաքանչյուր տոն, Հելոուինը նույնպես ունի տոնական սեղան, քանզի տոնը նշվում է խնձորի հավաքի ժամանակ, հիմնական քաղցրավենիքները կապված են խնձորի հետ։ Հատուկ տոնի արդիվ պատրաստում են խնձորից կարամել, խնձորի խյուս, խնձորի իրիսներ։ Նախկինում կարավանդույթ տալու երեխաներին խնձորից կոնֆետներ, բայց այն շուտ մոռացվեց քաղաքային լեգենդի պատճառով, որը պատմում էր, որ այդ կոնֆետների մեջ չար մարդիկ ասեղներ են դնում։ Իսկապես հետաքրքիր տոն է և իհարկե մեզ մոտ տարածված չէ Հայաստանում, բայց վերջին շրջանում այստեղ նույնպես նշում են, ավակվում են ընկերներով և նշում են Հելոուինը։ Իհարկե ես այս տոնը մի տեսակ չեմ սիրել, հենց սկզբից այդ հանդերձանքները, այդ կերպարները իսկապես ինձ այդքան էլ չեն գրավել և դուրս չեն եկել, բայց իհարկե զվարճանալու մի տեսակ է և երիտասարդների համար ինձ թվում է հետաքրքիր տոնը և սպասված տոն է։ Այս պայն առաջարկում եմ դիտել երաժշտական տեսահոլովակ ակցիելի հեռուստադիտողներ, վերադառնալ տաղավար և եթերը շարունակել իմ այսօրվա հյուրերի հետ։ Գնացինք։ Ահա վերադարձանք տաղավար և սիրով շարունակում ենք սիրելի հեռուստադիտողներ, իսկ ես բարի լույս եմ ասում բոլոր դրանց, ովքեր հենց այս պահին են միացել մեզ։ Եվ այսպես հոկտեմբերի 23-ին տեղի ունեցավ մի շատ հետաքրքիր փառատոն, որի մասին մենք այսօր խոսելու ենք։ Արիշտայի փառատոնը Բջնիում, Կոտայքի մարզի Բջնի գյուղում անցկացվեց նոր ֆորմատով փառատոն, որի ընթացքում ոչ միայն հնարավորություն է ստեղծվել համտեսելու և գնելու ավանդական գյուղական արիշտան, այլ նաև մասնակից է լինելու պատրաստման գործընթացին։ Եվ մենք մեր տաղավար այսօր հյուրընկալել ենք փառատոնի կազմակերպիչներին և այսպես ներկայացնեմ սիրով, շնացնենք մեր գյուղը հասարակական կազմակերպության նախագահ Անահիտ Թովմասյան, բարի լույս, և փառատոնի երաժշտական մասը համակարգող Լուսինե Խաչատրյան, բարի լույս, ինչպես եք։ Շնորհակալություն։ Ես ավանդական հարց ունեմ, որ իմ բոլոր հյուրերին եմ տալիս, ինչպես եք սկսում հարասարակ ձեր առավոտը։ Ոյ, հիմնականում արագ-արագ պատրաստվելով և աշխատանքի գնալով շատ արագ, չենք հասցնում անգամ ես ինքս սուրճ խմբեմ, որովհետև բավականին ծանրավերնված է հենց առավոտը։ Եվ բաց լրացնում եք աշխատավայրում։ Այո։ Շատ լավ, ձեզ մոտ։ Չէ, ես ինչքան վրազ եմ, շտապեմ աշխատանքի հասնել, միևնույն է սուրճը պիտի տանը խմեմ, որովհետև աշխատավայրի սուրճից ես ոչինչ չեմ հասկանում։ Շատ հագեցած առավոտներ են։ Շատ լավ, թող բոլոր առավոտները իսկապես հագեցած լինեն, որովհետև ինձ թվում է, երբ առավոտը հագեցած է լինում, օրը ավելի լավ է սկսվում ամեն դեպքում։ Պարապ մարդը բանի պետք չի։ Խոսենք արդեն թերևս հենց փառատոնի մասին, ինձ համար շատ հետաքրքիր էր, երբ լսեցի փառատոնի մասին, որովհետև ես իսկապես չէի պատկերացնի, որ կարա լինի և այսպիսի փառատոն։ Ում է եղել առասարակ մտահաղացումը։ Մի փոքր նախապատմություն պատմեմ փառատոնից, մի 4 տարի առաջ, 19 թվականներ, մենք Եվրամիության դրամաշնոր էինք իրականացնում, մեր կազմակերպությունը համակարգում էր Կոտայքի մարզում այդ դրամաշնորային գործողությունները, ինքը զբոսաշրջության էր նվիրված, և մենք պետք է հայտնաբեր էինք մեր հենց մարզի գյուղերից այնպիսի գյուղեր, որոնք ավելի զբոսաշրջային պոտենցիալ ունեին, բայց թաքնված էին, դեռևս տեսանելի չէին, ընտրել էինք 4 գյուղ՝ Բջնին, Արզականը, Արտավազը և Մեղրացորը։ Շրջում էինք, հետազոտություններ էր գնում, մենք հավաքագրում էինք ամեն ինչ, ինչ հնարավոր էր։ Դա բնական հուշարձաններն էին գրանցում, հյուրատները,
մշակութային կոթողները, պատմական տվյալներ էին հավաքագրում, առասպելներ, լեգենդներ, պատմություններ, եւ մեր այդ հետազոտության ժամանակ մեր հետ աշխատում էր մշակութաբան, հարցաթերթիկ էր կազմել եւ նաեւ հարց կար հարցաթերթիկում, թե ինչպիսի ճաշատեսակ է գերակշռում հենց գյուղացիների սեղանին, ճաշացանկում, որն է գերակշռում, եւ հետաքրքիր էր, որ անթաթ շրջանառվում էր Արիշտան։ Նաև ասեմ, որ բջնիում 100 հարցվածներից 100-ը պատասխանել էին, որ Արիշտան իրենց ամենասիրելի եւ ամենօրյա ուտեստն է։ Տեսնում ենք, որ գյուղերը իրականում զբոսաշրջային մեծ պոտենցիալ ունեն, բայց ինչ որ մի բան պակասում է, այնտեղ զբոսաշրջիկը չի այցելում։ Եվ մեր քննարկումները, ուսումնասիրությունները ցույց տվեցին, որ իրականում տոնն է պակասում այդ համայնքներում։ Այդպես մտածեցինք, ինչ տոն, եւ դուրս եկավ, որ հենց փառատոն։ Նաև քննարկվեց, թե ինչ է կարելի այդպեսի ուղիղ շեշտը դրել, որ երևույթի վրա հարսանեկան ծեսերի, չգիտեմ, ավանդական այլ ծեսերի, հետաքրքիր պատմական, պատմամշակութային վայրերի վրա, բայց մեր երիտասարդներից խորհուրդ լսեցինք, որ եկեք Արիշտայի մասին։ Ու հետաքրքիր, որ երիտասարդներն են։ Այո, երիտասարդներից։ Եվ փորձեցինք հենց այդ տարին կազմակերպել նախափառատոնային այդպիսի շրջան, արդեն հաջորդ տարի 20 թվականին մտածել էինք գունեղ փառատոնի մասին, մասսայական, պիտի փառատոնը տեղի ունենար հոկտեմբեր ամսին 20 թվականի, բայց դե արդեն պատերազմ էր, նաև համաճարակային սահմանափակումներ կային, մենք որոշել էինք դադարեցնել այդ գործընթացը, բայց նորից որոշեցինք այցելել գյուղերը, զրուցել գյուղացիների հետ, հենց ծրագրի մասնակիցների հետ, եւ պարզվեց, որ մարդիկ պատրաստ են այդ փառատոնին, անկախ ամեն ինչից։ Մենք մի փոքր ֆորմատը փոխեցինք, փառատոնները դարձրեցինք բակային փառատոններ, դա 20 թվականին էր արդեն, ընտրվեցին 70-ից 100 ընտանիքներ 4 գյուղերի, և որոնք իրենց բակում պատրաստ էին այդ փոքրիկ փառատոները կազմակերպել և մեր հյուրերին ցույց տալ իրենց կենցաղը, այդ Արիշտայի պատրաստման գործողությունները, ծեսերը կապված այդ պատրաստման գործընթացի հետ։ Շատ հետաքրքիր ֆորմատ էր, կայացավ, կարծեմ հոկտեմբերի 12-ին պատերազմ էր ընթանում, ծանր վիճակ էր, բայց մարդիկ որոշել էին ցույց տալ իրենց ուժը, թե ինչպես են իրենց ընտանեկան տոները, ավանդույթները պահում, և մենք շատ մեծ հաճույք ստացանք այդ փառատոնից, որ նաև հնարավորություն ունեցանք կրկին անգամ մարդկանցից հասկանալ ձեզ ինչպես է կատարվում։ Բավականին դժվար պրոցես է։ Շատ, ես ինքս մասնակից եղել եմ, մեր ընտանեկան մի 20 տարի առաջվա բանը, և ընտանեկան տոն է, ի դեպ ընտանեկան գեղեցիկ տոն է, 2 օր է տևում ամբողջ պատրաստման գործընթացը, բայց նախապատրաստական աշխատանքը մի շաբաթ առաջ, երբ որ հյուրեր են կանչում Երևանից իրենց ազգականներին, հարևաններին, նախապատրաստում են, թե ինչ ալյուր պետք է օգտագործեն, ալյուրն են վերում այդ կարգավիճակի, որ պատրաստ լինի խմորի, հետո խմորի հունցման, տրորման գործընթացն է, հաջորդ օրը կտրելը, մենք ամբողջը եւ նկարահանում էինք, եւ դիտում էինք, եւ ինքներս մասնակցում էինք, բայց բոլորի բակերում առանձին ամեն գյուղացի, ամեն մասնակից ծրագրի ցույց էր տալի իր նորությունը այդ ոլորտում, իր բաղադրատոմսը, իր երկերը, շատ էր։ Բաղադրատոմսի մեջ տարբերություններ կար, օրինակ ինչ որ համայնքների տարբերություններ կար։ Ոչ թե բաղադրատոմսի, հենց Արիշտայի խմորի, այլ հետո Արիշտայից ինչպիսի ճաշատեսակներ են պատրաստում, դրա տարբերությունը կար, մենք հավաքագրել ենք երևի մի 70 անուն կերակրատեսակ, որտեղ հենց Արիշտան գլխավոր հումքն է, հա, այդ 70 տեսակ, այո, 70 տեսակ։ Այս գրքույկը մենք տպագրել էինք հենց առաջին փառատոնի ժամանակ և անվանել էինք փառատոն, որ վաղն է գալու, այսինքն դա այն գլխավոր փառատոնը չէր, որ մենք ուզում էինք իրականացնել, այլ այն փառատոնն էր, որին նախապատրաստում էինք։ Ֆորմատը մեզ շատ դուր եկավ, և այս ֆորմատից որոշակի բաղադրիչներ մենք պահպանեցինք հաջորդ փառատոների ժամանակ։ Եթե տեսնեք գրքում, նաև նշված է պատմությունը, որտեղից է սկսվել, ինչպես է առաջացել, ինչպիսի գործիքներ են մարդիկ օգտագործում, որն էր բնորոշ մեր մարզին, ի դեպ Արիշտայի պատրաստման
այդ գործընթացով զբաղված են Հայաստանի շատ տարբեր մարզեր եւ տարբեր գործիքներ, տարբեր դետալներ են օգտագործում։ Մենք հավաքագրել էինք, նկարել էինք եւ մեր գրքույկը հիմնականում պատում էր թե ինչպես սկսվեց գաղափարը, ինչ է Արիշտան եւ մենք ուր ենք ուզում գնանք այս գաղափարով։ Ասեմ, որ հենց սկզբից մտադրված ենք եւ այսօր այդ գործընթացը շարունակվում է, որպեսզի Արիշտա կերակրատեսակը ու տեստը իր պատրաստման գործընթացով, ավանդույթով, դրա հետ կապված ծեսերով կարողանան գրանցել Հայաստանի ոչ նյութական մշակութային ժառանգության ցանկում։ Այդ գործընթացը այսօր գնում է եւ դա մեր, այսպես ասեմ, հետագա քայլերն է եւ նպատակներից մեկն է։ Շատ լավ, շատ հետաքրքիր, իսկապես շատ հետաքրքիր, ես էլ մանկուց շատ սիրել եմ այդ պրոցեսը, իհարկե շատ բարդ պրոցես էր եւ մեզ երեխաներից վրա մեծ պատասխանատվություն կար տրորելու Արիշտան։ Հոգնում էր մեր ոտքերը, բայց դեռ մեզ տիպում էին, որ մենք պետք է տրորենք այդ խմորը եւ որպեսզի ասեն ինչ որքան որ լավ տրորվի խմորը, այնքան լավ Արիշտա կստացվի եւ այդպես մենք ջանք ու եռան չէինք խնայում եւ տրորում էինք։ Եվ նաեւ շատ կարեւոր է իհարկե փառատոնի շրջանակ կում երաժշտական ձևավորումը։ Իսկապես շատ կարևոր է, որովհետև եթե փառատոն, ապա երաժշտական մասը պետք է ապահովված լինի եւ գեղեցիկ, քանի որ նաեւ ավանդական փառատոնն է եւ հայկական փառատոնը, ես վստահ եմ երաժշտական մասը եղել են հայկական։ Խոսենք դրա մասին, Լուսինե ջան, այո։ Մենք այն երջանիկներից ենք, մենք էսի նկատի ունեմ ես եւ իմ երաժշտական ստուդիան, որովհետեւ մենք գործունեությունը մեր ծավալում ենք նոր Գեղի համայնքում եւ ես փոքր տարիքի երեխաներից մինչեւ մեծ մեծահասակ երգիչներ ունեմ, որոնք շատ են սիրում մեր ազգայինը, հայկականը, եւ ես այն երջանիկներից եմ իմ սաների հետ միասին, որ հանդիպեցինք Տիկինանահիտին եւ փառատոնի հենց ձևավորման ժամանակահատվածից մենք գործել ենք միասին եւ դա մեզ շատ պարտավորեցրել է։ Նկարներում հենց իմ փոքրիկներն են, որոնք այդ բակային ֆորմատի ժամանակ իրենք էլ են պատիվ ունեցել տրորելու խմորը իրենց նուրբ տոտիկներով, հա, իրենց մաքրեմաքուր երգեցողությամբ, եւ ես հիշում եմ այդ ժամանակահատվածում շատ դժվար օրեր էին ու մենք, չգիտեմ, ոչ կարողանում ենք երգել, ոչ կարողանում ենք ուրախանալ, բայց ունենք պարտավորություն մեր ազգայինը ներկայացնելու։ Այդ ընթացքում ասենք ոգևորվածությունը, ուժը, հավատը, որ ամենից շատ լավը լինելու, չգիտեմ, ամեն դեպքում այլ ինչ որ մի մտնոլորտ կար։ Դե ինձ թվում է դա մշակույթը ներկայացնելու այդ մեծ պատասխանատվությունն է, որ չնայած այն հանգամանքին, թե ինչ է կատարվում երկրում կամ առհասարակ շրջապատում, մենք պարտավոր ենք մեր մշակույթը տարածել, ուժեղ լինել նրանով, եւ մենք փորձում ենք ամեն դեպքում, ինչքան էլ դժվար ժամանակներ լինեն, պահենք այդ ավանդույթները։ Այս տարվա ֆորմատը շատ ավելի հետաքրքիր էր այն առումով, որ մենք ունենք երկու ծրագրային միաձուլում, այսինքն Արիշտայի փառատոնի շրջանակներում մենք Տիկինանահիտի հետ իրականացրեցինք եւս մեկ ծրագիր, որը հնարավորություն էր տալիս տեղանված արցախցիներին ինտեգրվելու մեր ծրագրերում, եւ մենք վերել ենք տիկնիկներ, որոնք հենց տեղանված արցախցիների ձեռքով են պատրաստված, եւ նրանք իրենք ինքնաբուխ ցանկություն հայտնեցին մասնակցելու մեր երգերին, նույնիսկ պատրաստելու տիկնիկներ, նրանք գալիս են ստուդիա, մասնակցում են, պատրաստեցին տիկնիկներ, վաճառում էին իրենք այնտեղ, պարզապես ցուցադրում էին։ Ոչ, մենք ունեցանք մյուզիկլային ներկայացում։ Հա, ներկայացում։ Այո, Կիկոսի մահը, որը հենց իրենք են խաղացել իրենց պատրաստած տիկնիկներով։ Շատ հետաքրքիր էր, ափսոս, որ մեր հեռուստաընկերություններից ոչ մեկ, չգիտես ինչու, չլուսաբանեց այդ ամեն ինչը, որովհետև իրոք տեղյակ չեն եղել։ Տեղյակ են եղել։ Տեղեկացրել եք։ Այո։ Մենք այսօր տեսնում ենք մեր հեռուստաընկերությունը այսօր լուսաբանում է մեծ մասշտաբով։ Կուզենայինք, որ տեղում էլ լինեին լուսաբանումները։ Ունեինք հետաքրքիր էր, որ շատ բլոգերներ կային, եւ ռուսաստանցի, եւ նաեւ Բեյրութից տեսանք, որ բլոգեր կար, Հայաստանի բլոգերները, իրականում լուսաբանվեց հենց սոցիալական մեդիայի ցանցերում, շատ հետաքրքիր էր, երբ հիմա ես փնտրում եմ, տեսնում եմ, որ տարբեր բլոգերներ իրենց կարծիքն էին հայտնել, եւ բոլորի խոսքում նշվում էր, որ այո, այսօր շատ կարեւոր է մեր ազգային արժեքների պահպանությունը, նախ ինքներս ծանոթանանք, տեսնենք, այնուհետեւ կարողանանք ճիշտ ներկայացնել հանրությանը։ Բոլորի խոսքով այդ ուղիղ այդպես ասած չէ, բայց այդ միտքն էր արդար
հայտված, որ կարևորում են նմանատիպ փառատոները եւ ինքը ցույց է։ Իհարկե չէ, որ ինքը հենց ազգային հիմքի վրա ստեղծված փառատոն է, ազգային է ներկայացում եւ արիշտան էլ, եթե չեմ սխալվում, հենց մեր ազգային։ Այո, մենք հենց այդ գործընթացը, որ տանում ենք դեպի UNESCO-ի եւ մեր մշակույթի նախարարության հաստատմանը որպես ոչ նյութական մշակութային ժառանգության արժեք, հենց բնորոշում է դա վերջին տարում, անցած տարի, եթե չեմ սխալվում, Գյումրիում էլի փառատոն տեղի ունեցավ եւ իրենց Չեչիլ Պանիրը գրանցում ստացավ այդ ոչ մշակութային նյութական ժառանգության ցանկում, ինչու՞ չէ, նաեւ կարելի է փորձել եւ փորձում ենք, որպեսզի արիշտան գրանցում ստանա։ Այս պահին մեր հեռուստադիտողները հնարավորություն ունեն դիտելու նաև լուսանկարներ փառատոնից, որպեսզի ավելի պատկերացում կազմեն, թե ինչ է տեղի ունեցել փառատոնի ընթացքում։ Ահա, մեր դիտում են մեր հեռուստադիտողները, մենք նաև կարող ենք զրուցել այս ընթացքում։ Այ հետաքրքիր, ես երբեք չէի տեսել գունավոր արիշտաներ։ Դա մեր առաջին փառատոնի միտքն էր, մենք ուզում ենք շատ ուրախ միջոցառում լինել, գույներ լինեին, շատ ուրախ լիներ, ցավոք առաջի փառատոնում չկարողացանք ապահովել, բայց դրանից հետո եւ 21 թվականի փառատոնում եւ այս փառատոնում այդ գույները երևացին, այն ուրախությունը, այն, որ մենք արժևորեցինք մեր ազգային ավանդույթները, փորձեցինք մեր ազգային ուտեստը ներկայացնել հանրությանը իր պատրաստման ամբողջ գործընթացում։ Եթե տեսնում եք, հիմնականում նկարներում երևում են ծրագրին մասնակիցները, կամավորները եւ հյուրերը, մեծ քանակի հյուրեր ունեցանք հոկտեմբերի 23-ին եւ ես այս այսինքն փառատոնը բաց էր բոլորի համար, ովքեր ցանկանում էին կարող էին գային եւ մասնակցել։ Եվ ի՞նչն է հետաքրքիր, մեր բոլոր փառատոներում մենք դրել ենք կրթական չափ այս բաղադրիչ։ Բոլոր փառատոնները իր նախա փառատոնային գործողություններով ունեն որոշակի կրթական բաղադրիչ։ Մենք սովորեցնում էինք գյուղի երիտասարդներին ինչպես հյուրերին ընդունել, ուղեկցորդներ էին պատրաստում, դիդեր էինք պատրաստում, սովորեցնում էինք բնակիչներին ինչպես ընդունել հյուրերին, ինչպես չփվել, ինչպես բացատրել, ինչպես ճիշտ առևտուր կատարել, որովհետև դա իրենց համար էր նորույթ, որ այդքան հյուր է գալու, իրենք պետքա ճիշտ ներկայացնեն իրենց պատրաստման գործընթացը եւ կարողանան ճիշտ վաճառք կատարել։ Նաեւ հենց փառատոնը ինքը ամբողջովին, այսպես ասեմ, կրթական հարթակ էր, քանի որ գերակշռում են բացի մշակութային միջոցառումները, բացի ավանդական գյուղ մթերքի վաճառքը, գերակշռում էին վարպետաց դասերը, կավագործությունից սկսած նկարչություն, սթրիթ արտ, երգ, պար, շատ Լուսինեն չասեց, բայց կոնտեքստ ստուդիան իրականում շատ մեծ առաքելություն էր իրականացնում, ոչ միայն երաժշտական մասներ ապահովում, այլ նաև վարպետաց դասեր գնում, մասնակիցները կարող, հյուրերը կարող էին մոտիկանալ, համատեղ երգել, երգի բառերը ընտրել, երգել, ունեինք նաև Չարենցավանին ծրավիրված խումբ, դա Անդոկ ազգական երգիպարի խումբներ, որը հենց ուղղակի վարպետաց դասեր կատարում փառատոնային այդ ամբողջ տարածքում, սովորում էին պար, մի պարը բոլորս պարեցին Թամրազը, առաջի անգամ էի լսում, բայց հետաքրքիր էր, որ Թամրազը, այո, Թամրազը, եւ հետաքրքիր էր, որ հրայրը ինչպես էր կարողանում իր շուրջը հավաքել հյուրերին, նկարագրել ոչ միայն պարի շարժումները, այլ դրա պատմությունը, վարպետաց դասերի պակաս չունեինք եւ մարդիկ զբաղված էին փառատոնում։ Այն տարբերությունը, որ մյուս փառատոններից տարբերում է մեր փառատոնը, դա կենթանի եւ շարժուն լինելն էր։ Մարդիկ կարող էին գնալ եւ բակային հատվածներում մասնակցել արիշտայի պատրաստման գործընթացին, եւ տեղում ունեինք աշխատարան, որտեղ կարող էին մոտիկանալ, գնդերը պատրաստել, կտրել, փռել, այսինքն իրենք նույնպես մասնակցում էին գործընթացին եւ նաեւ իրենց պատրաստածը գնում էին։ Շատ հետաքրքիր էր, որ սպասում էին, որ պարանին չորանա, իրենց պատրաստած բովելու գործընթաց կար, մենք այս փառատոնին էլ էինք պահպանել այդ բակային փոքրիկ փառատոնները եւ հետաքրքիր էր, ունենք շատ այսպես արհեստավարժ արդեն մասնակիցներ, Տիկին Իրինան եւ Տիկին Մարգոն, որոնք իրենց բակում փոքրիկ փառատոն էին կազմակերպել եւ կար երկու պար եւ հյուրասիրություն եւ վաճառք եւ վարպետաց դաս, բոլորը կարող էին մոտիկանալ, թոնիրում հաց թխել, գաթա թխել, արիշտան կտրատել եւ վերջում հյուրասիրվել։ Շատ լավ, իսկ ինչ եք կարծում, մեկ օրը բավական են փառատոնի համար, ինձ թվում է դուք այնքան այսպես գունավոր պատմեցիք, ինձ թվում է ինքը պիտի մի 2-3 օր լիներ շարունակականը։
Այո, պետք է երկորներ, վերջում երբ հավաքում էինք, կանթերին ասում եմ, ասա թող երեխեքը վերջացնեն, մենք բա մենք ուզում ենք էլի երգենք, մենք ուզում ենք պարենք, չէին գնում, ուղղակի եղանակային պայմանները մի փոքր երեկոյան սարեց, բայց հասկանում էինք, որ կարելի էր խարույկ ունենալ, դա երևի առաջիկայում արդեն առաջիկա փառատոնների ընթացքում իրականում հետաքրքիր է նաև մեր փառատոնային ֆորմատը այն առումով, որ տեղն է շատ հարմար, ինքը բարձրանում է դեպի եկեղեցու, այդ ամբողջ տարածքը հենց առաջին տաղավարից սկսած մի հետաքրքիր արարողակարգ է, որ կարելի անընդհատ այդտեղ երկար կանգնել ու նայել ինչ է կատարվում, հա, ու մի հոգու համար ճիշտ եք ասում, շատ հագեցած է, որովհետև անցնելով ամեն տեղով դու չես հասցնել բարձրանալ եկեղեցի, որտեվ ամբողջ տարածքը շատ հետաքրքիր է եւ այդ բակային ֆորմատը հենց այդ ամբողջ տարածությունը իր մեջ ներառում է։ Եվ հետո մանավանդ երբ որ ամբողջ գյուղն է ներգրավված փառատոնի մեջ, ոչ թե ինչ որ մի հենց տեղում, ինչ որ մի բակում է արված, այլ ամբողջ գյուղն է ներգրավված փառատոնի մեջ, ինչ որ մի 2-3 օր պետք է լինի։ Ոչ միայն ամբողջ գյուղը, այլ այս տարի ունենք նաև Չարենցավան համայնքի այլ գյուղերից մասնակիցներ, այլ մարզերից մասնակիցներ, եւ հետաքրքիր մրցույթային այսպեսի նախաձեռնություն ենք նախատեսել, հաղթող տաղավար, որը ոչ միայն մրցանակ էր նախատեսում տաղավարին, այլ այդ տաղավարի հաղթող կազմակերպությունը կարող էր հաջորդ տարի փառատոնը տանել իր համայնք։ Մենք ունեցանք 3 այդպիսի հաղթողներ, դա էլի մեր մարզի Զովունի գյուղն էր, Նորգեղի գյուղը, շնորհիվ Կանթեղ ստուդիայի, որ գնահատել էին, հա, ասեմ, որ հյուրերն էին տալիս իրենց գնահատականը, տուրիստները, զբոսաշրջիկները, չգիտեմ, դպրոցականներ, ուսուցիչներ մոտիկանում էին, գնահատում էին տաղավարի ֆորմատը եւ ինչով է համապատասխանում մեր փառատոնին, այնուհետեւ անկախ այդպես ժյուրին որոշեց հաղթողներին, դա եղավ Նորգեղին, Զովունին եւ Կրկին Բջնին, եւ այս 3 գյուղերը պետք է մրցեն հաջորդ տարի իրենց մոտ կամ փառատոնը պահելու կամ իրենց այլ համայնք տեղափոխելու համար։ Շատ լավ, այսինքն 3 համայնքում տեղի ունենալու հաջորդ տարի միջոցառումը։ Ոչ, 3-ից 1-ը։ Մեկում է լինելու միջոցառումը, այսինքն ինչպես են մրցելու։ Հա, մենք որոշակի փաթեթ ենք նախապատրաստում եւ որում նաեւ նախատեսում ենք թիմի ներգրավվածությունը, ի դեպ ասեմ, որ մեր փառատոնին շատ ակտիվորեն մասնակցում է Չարենցավանի համայնքապետարանը, չնայած որ մենք ունենք մշտական դոնոր կազմակերպություն, դա DVV International-ն է, որը պարբերաբար մեր փառատոնը ֆինանսավորում է, բայց այս տարի Չարենցավայնի համայնքապետարանը եւս ֆինանսական աջակցություն ցույց տվեց եւ մենք մտածում ենք հաջորդ տարվա փառատոնների մրցակցությունը հենց թիմերի միջև պիտի լինի, որտեղ թիմերին շատ կարեւոր է իրենց գյուղերից մեկում նման փառատոն կազմակերպել եւ ուշադրությունը հրավիրել իրենց գյուղից զբոսաշրջային պոտենցիալի վրա։ Շատ հետաքրքիր է եւ ինձ թվում է ընթացքում փառատոնը Կոտայքի մարզից այսպես դուրս կգա, որովհետեւ ինքը հետաքրքիր է, հայկական է, հայեցի է, ուսուցողական է եւ կարող է տարածվել նաեւ ինչու ոչ ամբողջ հանրապետությունով մեկ եւ ինչ որ հատուկ օր լինի, որ Արիշտայի օր է, Արիշտայի փառատոնի օր է եւ բոլոր մարզերում տեղի ունենա փառատոնը։ Հետաքրքիր ֆորմատ կլինի, մենք այդպիսի բան մտածում ենք, բայց դա նաեւ կախված է թե ինչպիսի ֆինանսավորում կունենանք։ Մեր դոնորները իհարկե պատրաստ են, բայց այստեղ նաև շահագրգռված պետք է լինեն նաև տեղական իշխանությունները։ Իհարկե միանշանակ, բայց ինձ թվում է այդքան էլ շատ, ինչ որ ֆինանսական շատ մեծ աջակցություն։ Մենք եթե ֆինանսական աջակցությունը զուտ մասնակիցներին բերել հասցնել այդ տարածքին, մյուս առումով ավելի շատ մեր կազմակերպության եւ կամավորների աշխատանքներ է տեղ։ Իհարկե միանշանակ, եւ ինձ թվում է հետո փառատոնը, երբ որ ավելի լայն արձագանք ստանա, այսպես ասած կամավորները իրենք իրենց ոտքով էլ կգան եւ սիրով կմասնակցեն եւ իրենց բերելու կարիքը բազմաթիվ հայտեր էինք ստացել կամավորներից, որ ցանկություն ունեն փառատոնին մասնակցելու, բայց ընտրեցինք նրանց, ովքեր ավելի արհեստավարժ էին։ Մի բան էլ ասեմ, որ այդպիսի շատ շքեղ փառատոնը ինքը կկորցնի գյուղական միջավայրի կոլորիտը։ Մենք արհեստական ոչ մի բան չենք ուզում ստեղծենք, որտեղ ինքը խանգարում է ցույց տալ այն, ինչ իրականում կա։ Անթադ այդ կոլորիտ բառը կամավորների մոտ օգտագործելուց այնպես ծիծաղելի դեպք պատմեմ, առավոտյան երբ որ փառատոնային տարածքն էինք ձևավորում, դե գյուղը նախիրը գնացել է առավոտ շուտ դեպի արոտավայր, ասում եմ երեխեք, ես ինչ հաճոտա գալիս, ինչ հոտա, մենք էլ ընդեղ ունենք շատ լավ կամավոր համբարձումը, ասես բա ոնց այդ կոլորիտն էլի կոլորիտային հոտա գալի, կոլորիտային հոտա գալի, այդ չեք ուզում, չէ, դուք էիք ասում կոլորիտ, կոլորիտ, հիմա այդ հոտը գալիս է,
Շատ լավ։ Իսկ հետաքրքիր է, այ օրինակ ասեցիք, որ 100 հոգի գյուղից հստակ ասել է, որ Արիշտան պետք է պատրաստվի եւ այլն, եւ հենց այդ պատճառով է ընտրվել բջնի համայնքը, բջնի գյուղը։ Բջնի գյուղը ասեց է, որ այդ հետազոտության արդյունքում է ընտրվել, երբ որ իրենք բոլորը չգիտեին, որ Արիշտայի փառատոն է նախապատրաստում, ուղղակի հարցում էին։ Պատասխանել էին հարցին, հենց Արիշտան էին։ Արիշտան էին նշել, առաջի փառատոնի ժամանակ, երբ որ բակային փառատոներ մենք 4 գյուղում միաժամանակ էինք անում։ Այդ ձեր ասած ֆորմատը, որ ասում եք հաջորդ տարի մեկ օրում տարբեր տեղ է, մենք կիրառել ենք, եւ այդ 100 հոգին 4 գյուղի բնակիչներ, ամեն գյուղից ընտրել էինք 10, 15, 20, 30 ընտանիքներ, եւ արդեն իրանք տեղեկացվել էին, որ կոնկրետ այդ օրը այդ նույն ժամին պիտի խմորը տրորեն, հաջորդ օրը նույն ժամին պիտի Արիշտան փռվի, այո, տեղեկացված էին։ Իսկ իրենց մեջ մրցակցություն չկար, այ օրինակ ով ամենահամեղ Արիշտան պատրաստեց եւ այլն։ Գիտեք, երբ որ 20 թվականներ պատերազմ էր, ընդհանրապես մրցակցություն չկար, ասեմ, որ գյուղացիները, գյուղի բնակիչները պատրաստ էին իրենց պատրաստած Արիշտան ուղարկել զինվորներին, օգնում էին զոհվածներին, տանիքներին, այդպիսի խնդիր չկար։ Այ մրցակցությունը մենք այս տարի դրեցինք, երբ որ ասեցինք կհաղթի տաղավարը, այդ համայնքում կկատարվի։ Միջայլոց մասնակիցները չեն էլ իմացել, մասնակիցներից մեկը ես եմ եղել, մենք չենք իմացել, որ դա կատարվում են 4 մրցույթային սկզբունքով, ուղղակի մենք սենց ինքնաբուխ մասնակցում էինք, և նշեմ նաև, որ Արիշտայի ոչ միայն այդ անցկացման օրն է տոն, այլ նախապատրաստական աշխատանքները ևս, քանի որ մենք գիտակցում ենք, որ պիտի տաղավար ձևավորենք, պետք է հայկական ազգային ինչ-որ կոլորիտ ստեղծենք, այն ինչ-որ իրեր պատրաստենք, որը շատ հետաքրքիր կլինի, կային մարդիկ, ովքեր այս տաղավարը ուտելիքներով էին լցրել հայկական ավանդական, կային մարդիկ, ովքեր գեղեցիկ նախշեր էին արել հայկական ավանդական, եւ այդ ամբողջ պատրաստման գործը, որ մենք գիտենք, արդեն հոկտեմբեր ամիսն է գալիս, դա արդեն բավականին 3-4 տարի բավականին ժամանակ է, եւ սեպտեմբերից մենք արդեն սկսում ենք այդ նախապատրաստական աշխատանքները ու մեծ եռանդով պատրաստվում ենք, ու չգիտենք, որ այս տարի մրցույթային է լինելու, ինձ թվում է մյուս տարիներին ավելի մեծ եռանդով կպատրաստվեն։ Քանի որ մրցույթին ան այս տարի 3 համայնքներում անցկացնել ու տարբեր օրերի։ Մենք մտածում էինք այսպիսի մի բան, ընտրեինք մի հատ համայնք, բայց 3 փողոց եւ ամեն փողոցը ներկայացված լիներ այդ համայնքը, որը որ մրցույթում հաղթել էր, փորձենք ֆորմատը կտեսնենք ոնց կարծեք։ Ընդհանրապես երևի կհասկանաք, որն է ավելի ճիշտ։ Լուսինեն սենց չուզեց իրեն գովել, ես ուզում եմ գովաբանել Լուսինեի ստուդիան, թե ինչ կարևոր աշխատանք է կատարում ստուդիան, քանի որ երկուսից 20 եւ ավելի բարձր տարիքի մարդիկ են այցելում, երեխաներ, երիտասարդներ եւ տարեսներ են այցելում ստուդիան, եւ այն ազգային ոգով դաստիարակությունը, որը տեսնում ենք կանթեղում, մեզ այսօր պետք է շատ արժևորենք, եւ դրանից է կապված մեր համագործակցությունը եւ այն երկրորդ ծրագիրը, որ մենք համատեղ Լուսինեի հետ արեցինք արցախցիների հետ։ Լուսինեի ստուդիայում արցախցիները հայկական երգու պար էին սովորում, տեխնիկագործություն, հետո տեխնիկով մյուզիկալ, եւ մենք որոշեցինք այ արցախի այդ ծրագիրը միացնել փառատոնին, իդեպ հենց աղջիկները արցախցի իրենց առաջարկությունները, որ ինչու մենք չներկայանանք, ինչ է եղել, այո, էլի սկսել էր պատերազմ այս տարի, էլի նույն խնդիրներ առաջացել, նորից մենք այդպես հարցումներ արեցինք, թե մարդիկ պատրաստ եք մասնակցել այդպիսի փառատոնի, որտեղ բոլորիս կպել էր պատերազմը տարբեր առումներով, եւ զոհվածներ, եւ վիրավորներ, եւ այն իրավիճակը, որ անկայուն վիճակը, որ այսօր կա աշխարհում եւ հատկապես Հայաստանում, մտահոգություն էր առաջացնում, թե ցանկություն կլինի, եւ ես ուղղակի հպարտանում եմ մեր բնակիչներով, մեր կոտայքցիներով, որ այդքան ամուր են կանգնած իրենց հողի վրա, եւ ասացին, այո, մենք պատրաստ ենք ներկայանալ, փառատոնը կայացնել, եւ ինչու՞ չէ ցույց տալ աշխարհին, որ ապրում ենք, աշխատում ենք, արարում ենք անկախ ամեն ինչից։ Իհարկե, մեր ուժը հենց այդ տեղեկայանում միանշանակ։ Եվ Արցախի աղջիկների այ ուժը, որ այո, մենք պատրաստ ենք, մենք գքանք թատրոնը, իհարկե շատ հիանալի էր, մեր Facebook-յան էջում հատվածներ կա թատրոնից, թե ինչպես են երգում տիկնիկները, այնուհետև ներկայացնում իրենց կատարած աշխատանքը, կամ մտածում ենք, որ մեր համախմբումը նաև փառատոնի միջոցով տեղի ունեցա։ Շատ լավ, այ ես երբ դիտում էի, հա, կադրեր էի դիտում այնտեղ ձեր ասած Edge-ն ուսումնասիրում ձեր, ես նկատեցի, որ երեխաները շատ ոգևորված են առասարակ փառատոնից, ու ինձ մի շատ հետաքրքիր բան գրավեց, որ երեխաները, ովքեր այս իրականության մեջ են ապրում, այս վիրտուալ աշխարհի մեջ, համանցած, չգիտեմ, այլ մտածելակերպ, այլ հորիզոն
սեզոններ են դրանք արդեն բացահայտում եւ վերադարձել են ազգայինին։ Շատ կարևոր է ինձ համար այս փաստը, որ իրենք վերադարձել են ազգայինին, երիկչի երկով պարով, նաև արիշտա եւ նմանատիպ այլ բաներ։ Ինձ թվում է սա, ես միանշանակ համաձայն եմ եւ միանշանակ հորդորում եմ, որ սա դուրս գա։ Հա, Կոտայքի սահմաններից էլ սա դուրս գա եւ ինքը շատ ուսուցողական է, իսկապես ուսուցողական է, որովհետեւ եւ անգամ կարող է լինել, օրինակ այս տարի ես, չգիտեմ, առաջարկներ եմ անում ձեզ, կարող է ինչ-որ հետաքրքիր մի այսպես գաղափարել ես տամ, իրականում մի խելքը լավ է, երկուսը շատ ավելի, կարող է օրինակ լինել այլ ինչ-որ ուտելիքի մասին, հայկական օրինակ հաջորդ փառատոնը լինի ոչ թե արիշտայի մասին, այլ գիտեմ, հայկական ավանդական մեկ այլ ուտեստի մասին, մեկ այլ պատրաստվող բանի մասին, ինձ թվում է շատ ավելի հետաքրքիր կլինի։ Փառատոների պակաս Հայաստանում չկա, ձեր ասած ուտեստներից կա խորովածի, տոլմայի եւ այլն։ Մենք շատ ունենք, որ այսպես շատ հայտնի ինչ-որ չեն, այսպես շատ ունենք։ Եվ այդ ֆորմատը շատ նման է փառատոնների իրար, եւ ես շատ եմ սիրում այդպես այցելել տարբեր փառատոների, տեսնում եմ այն ոգին, այն ուժը, որ մեր ժողովուրդը ցուցադրում է փառատոնի, անկախ նրանից, թե դա ինչի փառատոն է։ Անգամ գինու փառատոնը շատ հետաքրքիր է, վերջի փառատոնը, որ գնացել եմ, Երևանյան գինու օրերներ շատ հետաքրքիր էր, իրականում վախ խմիչք ասացի մասին չէր խոսքը գնում, այլ գնում էր մեր գինեգործության, մեր մշակույթի, մեր նոր արտադրուհին եւ նոր արտադրողների կատարած աշխատանքի մասին։ Մեր փառատոնը, եթե նկատեցիք, այո, արիշտա շատ կար, բայց նաեւ կային այլ ուտեստներ, հայկական ուտեստներ, այնտեղ ափամայ էին պատրաստում, տարբեր ուտեստներ ճաշատեսակների առումով լի էր, տարբեր ճաշատեսակներ էին ցուցադրվում, ֆորմատը փառատոնի արիշտան էր, բայց նաև մասնակիցներ ներկայացնում էին իրենց համայնքին բնորոշ ուտեստները, չգիտեմ, այնտեղ օրինակ տեսա, որ ավելուկով ճաշ էին պատրաստել եւ հյուրասիրում, դա եւս մի փոքր շատ համեղ է ավելուկով ճաշը։ Եվ հետո մի շատ կարևոր բան էլ կա այս ամենի մեջ, գիտեք, շատ հեշտ են մեզանից վերցնում այլ ազգեր, չեմ ուզում բնականաբար անուններ նշել, թե որ ազգերի մասին է խոսքը, մեզանից վերցնում են մեր ուտեստը եւ շատ հանգիստ դարձնում են իրենցը, իրենց ազգային են դարձնում։ Այն նմանատիպ փառատոններ, եթե շատ անցկացվեն եւ յուրաքանչյուր իսկապես մեր հայկական ուտեստ ունենա իր տեղը, իր դիրքը, ապա ես վստահ եմ, որ չեն կարողանա մեզանից դա վերցնել եւ ասել սա մեր ազգայինն է։ Դուք երբ եք եղել, երբ որ մենք կայինք, երբ որ մենք կայինք, դուք անգամ, չգիտեմ, քարտեզի վրա էլ չկայիք։ Մեր գործընթացը այ հենց դրան է տանում, ՅՈՒՆԵՍԿՕ-ն, միջազգային կազմակերպությունը, երբ որ արիշտան գրանցվի այդ ցանկում որպես հայկական ոչ նյութական մշակութային արժեք, դա հենց կլինի ձեր ասացի ապացույցը, որ մերն է, հայկական է, եւ գուցե այնտեղ ոչ միայն բաղադրատոմսը ներկայացվի, այլ այդ ցեսը, որը յուրահատուկ է։ Ի դեպ ասեմ, այդ կրթական նորից բաղադրիչին անցնեմ, որ հենց ընտանիքում է գնում սերունդից սերունդ փոխանցելու այդ գեղեցիկ ավանդույթը։ Մեր փառատոնը անցած տարվա այդպես էլ նշել էինք, որ արիշտայի փառատոնը որպես միջսերնդային երկխոսության հարթակ, երբ որ տարեցները, տատիկները իրենց հարցերին են սորացնում, հարցերը երեխաներին, եւ ընդհանուր գաղափարը ընտանիքում պահպանվում էր եւ շարունակում էր սերնդե սերունդ։ Կրթական եւս մեկ չափորոշիչ եւ բաղադրիչ նշեմ, որ այս տարի հենց հյուրերի շրջանակներում տեսանք բազմաթիվ դպրոցներ, ուսուցիչներ իրենց աշակերտների հետ։ Դա նշանակում է, որ դպրոցները ևս ուշադրություն են դարձնում մեր ազգային արժեքների պահպանման եւ վերել են երեխաներին ոչ թե ուղղակի այդպես վայելելու, այլ սովորելու։ Շատ հետաքրքիր էր, որ նաև փառատոնից հետո զանգեր էինք ստանում Աբովյանի դպրոցներից, Գեղաշենի դպրոցից, Նորհաճնի դպրոցներից, որ հաջորդ փառատոններին մենք պատրաստ ենք նաև տաղավարով հանդես գալու մեր մշակութային ինչ-որ գործունեությունը ցուցաբերել կամ թեկուս կամավորություն անելու ձեր փառատոնը։ Շատ լավ, եւ նշեցիք, որ ընտանիքից է գալի շատ բաներ, երբ ընտանիքն է սովորեցնում իր հաջորդ ցերնդին ինչպես պետք է պահպանել այդ արժեքները, բայց այսօր ցավով պետք է նշենք, որ շատ համայնքներում, շատ գյուղերում կարծես թե վերացել են, հա, այսպես կամ վերանալու շեմին են այդ ավանդական մեր արժեքները, որովհետեւ ես հիշում եմ, որ մի 20-25 տարի առաջ մենք ինչպես էինք պատրաստվում այ օրինակ արիշտայի պրոցեսին,
հիշեցին, բայց 20 եւ ավել տարի է մեր ընտանիքում չկա այդ ավանդույթը, վերացել է եւ մենք բնականաբար գնում ենք ինչ որ մեկից, եթե ցանկանում ենք եւ շատ ընտանիքներ, անգամ այն թոնրի հացի process-ը, երբ թոնրով հաց էին թխում մարդիկ, այսօր շատ գյուղերում վերացել է եւ շատ ողջունելի է, ես կրկին ողջունում եմ ձեր փառատոնը, ձեր գաղափարները եւ ես ցանկանում եմ, որ շարունակական լինի եւ ինչու ոչ, թող բոլոր հեռուստանգերությունները անդրադառնան, որովհետեւ իրականում լավ գործ է արվում եւ լավ գործը պետք է բարձրաձայնվի, որովհետեւ մենք այսպես պահպանում ենք մեր հայկականը եւ մեր արժեքները։ Շնորհակալ եմ ձեզ, որ այսօր մեր տաղավարում էիք, կարողացանք մի փոքր խոսել։ Ես վստահ եմ, որ շատ քիչ էր այն, ինչ որ մենք ներկայացրեցինք, խոսեցինք, որովհետև գիտեք, մեզ համար այսպես հեշտ է մի 20 րոպեում, 30 րոպեում տեղավորել այն ամենը, ինչ որ կատարվել է, բայց ես վստահ եմ, ձեզ համար շատ բարդ process է եղել այդ պատրաստման process-ը, նախ պատրաստվելու process-ը մինչև փառատոն եւ հետո փառատոնը իրականացնելը։ Առողջություն ձեզ, խաղաղություն մեր երկրին, որպեսի հաջորդ տարիներին էլ ավելի բուրն անցնի այս փառատոնները եւ ավելի շատ մարդիկ ներգրաված լինեն։ Շնորհակալ։ Ձելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ հիշեցնեմ իմ այսօրվա հյուրերին, ինչպես գիտենք, հոկտեմբերի 23-ին տեղի էր ունեցել Արիշտայի փառատոնը Բջնիում եւ այդ շրջանակներում մենք տաղավարում հյուրընկալել էինք, շնացնենք մեր գյուղը հասարակական կազմակերպության նախագահ Անայիտ Թոմասյանին եւ փառատոնի երաժշտական մասը համակարգող Լուսինե Խաչատրյանին։ Լավ որ ձեզ։ Շնորհակալ։ Այս պահին կդիտենք երաժշտական տեսահոլովակ, կվերադառնանք տաղավար։ Հավերադարձանք տաղավար սելի հեռուստադիտողներ, բարի լույս եմ ասում բոլոր նրանց, ովքեր հենց այս պահին են միացել մեզ։ Այսօր ծնվել է Նազիկ Ավդալյանը, հայց անդրամարտիկ, ծնվել է 1986 թվականին։ 2009 թվականին Հարավային Կորեայի Գոյան քաղաքում տեղի ունեցած ծանրամարտի աշխարհի առաջնությունում ճանաչվել է աշխարհի չեմպիոն, դառնալով անկախ Հայաստանի ծանրամարտի առաջին աշխարհի չեմպիոնը։ Նույն տարի Ավդալյանը պարգևատրվել է հայրենիքին մատուցած ծառայությունների համար երկրորդ աստիճանի մեդալով։ Հայ ծանրորդուին ավտովթարից հետո երկար ժամանակ հետ վիրահատական շրջանից հետո վերադարձել է մեծ սպորտ եւ մասնակցել է 2015 թվականի ծանրամարտի աշխարհի առաջնությանը, զբաղեցնելով 14-րդ հորիզոնականը։ 2016 թվականին Նորվեգիայում ընթացող ծանրամարտի Եվրոպայի առաջնությունում Նազիկ Ավդալյանը դարձել է չեմպիոն։ 2016 թվականի ամառային օլիմպիական խաղերին Նազիկ Ավդալյանը երկամարտի 242 կիլոգրամ արդյունքով գրավել է 5-րդ հորիզոնականը։ Շնորհավորում ենք Նազիկ Ավդալյանին։ Այսօր նաև Ալեքսանդր Իգորշի Գրիչուկի ծննդյան օրն է, ռուս շախմատիստ, գրոսմայստեր, ծնվել է 1983 թվականին։ Ռուսաստանի հավաքականի կազմում երկու անգամ հաղթել է համաշխարհային օլիմպիադաներում 2000 եւ 2002 թվականին։ Ռուսաստանի հավաքականի կազմում 3 անգամ հաղթել է աշխարհի թիմային առաջնությունում 2005, 2010 եւ 2013 թվականին։ Ռուսաստանի չեմպիոն 2009 թվականին, կայծակնային շախմատի աշխարհի կրկնակի չեմպիոն 2006-ից 2012 թվականին։ Ռուսաստանի Դաշնության սպորտի վարպետ 2013 թվականին։ Ալեքսանդրը շախմատ խաղալ սովորել է 4 տարեկան, 4 տարեկանում հորից։ Ալեքսանդրի առաջին մարզիչը եղել է Միխայել Գոդվինսկին։ Գրիշչուկի շախմատային տաղանդը բացահայտվել է շատ վաղ մանկուց, նա խաղացել է ազգային եւ միջազգային բազմաթիվ մրցաշարերում, նա հաղթել է Ռուսաստանի մինչև 10, 12, 14, 16 տարեկանների խմբում։ Աշխարհի մինչև 10 տարեկանների առաջնությունում նա գրավել է երկրորդ հորիզոնականը։ 14 տարեկանում նա դարձավ միջազգային վարպետ, իսկ 16 տարեկանում գրոսմայստեր։ Այսքանը Գրիշչուկի մասին, սիրելի հեռուստադիտողներ, իսկ մեր եթերաժամանակը մոտեցավ այսօր իր դրամաբանական ավարտին, ձեզ բոլորին մաղթում եմ լավ ու դրական օրվա շարունակություն, իսկ մենք կհանդիպենք արդեն վաղը, առողջ եղեք։